Բարև ձեզ։ Ոնց եք։ Այսօր գիտեք ինչ եմ ուզում պատրաստեմ։ Ամբողջ տարին անցել է, չեմ պատրաստել։ Ուզում եմ աջեբ սանդալ պատրաստեմ։ Է, ներողություն, աջեբ սանդալ չէ։ Իմամ բալյաթի պատրաստեմ ու ցույց տամ իմ պատրաստման ձևը։ Տեսնեմ, ու դուք կգրեք կոմենտարիաներում, տեսնեմ դուք ոնց եք պատրաստում։ Դե ամեն մեկը իր ձևը ունի, չէ, պատրաստման։ Ես իմը ցույց կտամ, դուք էլ ձերը։ Գնանք հիմա միասին առնենք բանջարեղենը ու գանք պատրաստենք։ Դե գնացինք։ Ժողովուրդ ջան, в общем, ես արդեն խանութում եմ։ Պիտի ցույց տամ ձեզ ինչ կա մեր խանութում։ Տեսեք, էսի կանաչիներն է, անտիրություն։ Գները չգիտեմ, կհարցնենք։ Սենց, տեսեք, ինչ ընտիր դեղձ է։ Օ, սոխ էլ պետք է վերցնենք։ Սոխ, պամիդոր, կարմիր բիբար։ Ես երևի ստեղ դնեմ, որ բան լինի։ Մի քիչ շատ վերցնենք, մի կիլոյի չափ ամեն մեկից, որ ժարի տանես, արդեն քչանում է, էլի, ճիշտ չի։ Հա, կանաչ բիբար։ Սրանք մի քիչ թորմած են, բայց չէ, բանը հարցնենք։ Ա, կանաչ բիբար չունես թարմը։ Կա։ Ո՞րն է։ Էսի մի քիչ բան է։ Էդի ջերմոց է, էդի լավ։ Հա, ջերմոց չեմ ուզում։ Մի րոպե, հես է։ Էդ էլ է ջերմոց։ Չէ, Մանր եմ ուզում։ էդի ավել լավն է, մսոտ է։ В общем, ժողովուրդ ջան, առևտուրս արեցի, գնանք տունը ցույց կտամ։ Ուզում եմ ցույց տամ, տեսեք ինչ բանջարեղեններ կա, ինչ մրգեր կա, լստե հոնը։ Այ սենց։ Ու էս ձև բոլոր խանութները լցած։ Բայց դե գները տենում եք, էլի, էսի ծյորի է։ Սենց, էսի խնձոր է, երևի էս աշնան խնձոր, ստեղ դե ձմերուկ, կարտոշկա, նայեք ինչ դամբուլ է։ Տենում եք ինչ ընտիր է, խաղողը, ընտիրություն, այ սենց, ամեն ինչը լիքը։ Նենց որ եկեք ու օգտվեք վարողները։ Ընտիր, вот так։ Թե ինչ, ժողովուրդ ջան, ես արդեն տանն եմ, լույսերը, ինչպես միշտ, հենց նոր անջատեցին, բայց դա չի խանգարում ինձ, մութ տեղը կանենք, ինչ ա եղել։ Ասեմ, ես вообще ձեթ չեմ օգտագործում, բայց իմամ բալդին չենք կարող առանց ձեթի անենք, պետք է էս բոլորը ժարի տանենք, բացի կանաչիներից։ Նո, էս դեղձը չենք հաշվում, պիտի ժարի տանենք ու բան անենք ու հավաքենք իրար վրա։ Մի բան եմ ուզում ցույց տամ, չնայած առանձին ցույց կտայի, կարմիր բիբար եմ չորացրել, ժողովուրդ։ Ես սկզբից առաջ լվանում էի, նոր էի չորացնում։ Հեսա էլի լվացրեցի, չորացրեցի, հələ նայեք ոնց է սևացել, էսի լվացրածն է։ Հələ լույսը դա աղալուց ցույց կտամ։ Էս էլ չլվացրածը, տենում եք, չլվանաք, ովքեր որ տան պայմաններում կարմիր բիբար են չորացնում, պապրիկա են սարքում, չլվանաք, թող առանց լվանալ, սրբեք շորով, լավ սրբեք ու չորացրեք։ Նենց որ դե անցնենք գործի, լույս չկա, չկա, ինչ անենք, հո բան կա, գազը կա, մինչև էսքանը լվանանք, մաքրենք, կտրտենք, լույսերը կտան երևի։ Դե ինչ, ժողովուրդ ջան, լրիվ հասցրեցի, լվացի, մաքրեցի, կտրտեցի, այ սենց։ Հիմա սկսենք առանձին ժարի տանել։ Լրիվ ժարի տանենք, դնենք մի տեղ, հետո ցույց կտամ, որ միացնենք իրար։ Հենց որ լույսերը տվեցին, էսի այդ ասածս, լվացրած բիբարն ա չորացրած, էս էլ, տեսեք, էս բիբարը, էլի առանց լվանալու սրբած է։ В общем, գնացինք, գնանք ժարի տանենք, արդեն սկավառոտքեն դրել եմ վրեն։ Ժողովուրդ ջան, կարակ ասեք, ոնց կարելի է էսի մաքրել, ինչ նյութով, էլի, ես օրինակ չգիտեմ ինչ նյութով մաքրեմ, ես էդի չեմ օգտագործում, քիչ եմ օգտագործում, բայց օգտագործում եմ, էլի։ Ես ձեթ вообще չեմ օգտագործում։ Դե գիտեք, այս ուտեստը անպայման ձեթով պիտի լինի։ Էսի այն սովետի վաղտվա սկավառոդկիկն է։ Գիտեք, շատ-շատ եմ սիրում։ Ունեմ հիմիկվա է, բայց ես սրա մեջ եմ ժարիտ անում, ընտիր ժարիտ ա լինում։ Դե սկսենք ժարիտ անել։ Տեսեք, ժողովուրդ ջան, ժարիտ եմ անում հատ-հատ։ Արդեն այսքան ժարիտ եմ արել։ Ժարիտ եմ արել։ Իսկապես ժարիտ ա լինում։ Պատկերացնում եք, ամբողջ խոհանոցը թեթ ա լինում։ Բայց ոչինչ։ Наверное, стоит этого։ Շատ է համով, համով բան է ուտում։ Գոնե տարին մի անգամ։ Բա տարին մի անգամ սեզոնին չուտենք, արժի չէ։ Նման չենք, ինչ ա եղել։ Բայց չենք թողնում շատ վառվի։ Այնքան ա, որ կարմրի հանեմ։ Որ կարողանամ, օй, թռնում ա վրես սա, վառվա։ Այնքան ա, որ կեղևը դուրս գա, էլի։ Հետո պամիդորը կանեմ։ Վերջում չէ, հետո բադրջանը, վերջում սոխը։ Լրիվ լվացրել եմ, ժողովուրդ ջան, չոր սրճիճով, ամաների սրճիճով մաքուր սրճել եմ, որ դուրս չլինի։ Բայց էլի դեռ ոնց ա սրճում։ Մի դա սրճի տալու ա։ Սա թռնում ա վրես։ Լույսերը տվել են, ու ջրերն են կտրել։ Օրական, տո լույս չկա, տո ջուր, տո լույս, տո ջուր։ Լավ, անջատեմ։ Ժողովուրդ ջան, ես գործ չունեմ, ինձ գործ չունեմ։ Բան եմ անում։ Նայեք, իսկանի ժարիտ եմ արել։ Իմամ բալդի եմ պատրաստում։ Իմամ բալդի, հայերեն բառ չի, ես գիտեմ, բայց ով կար ասի, էս բլյուդի անունը ինչ ա, եթե իմամ բալդի չի, ժարիտ արած սաղ բիբար, բադրջան, պամիդոր, սխտոր, սոխ, որ խառնում ենք իրար, ստացվում ենք իմամ բալադի, աջեբ սանդալ չի։ Ոնց անվանենք, էլի, լավ ասեք, էլի, ժողովուրդ, ոնց կարելի ասել, գիտեմ, որ էդի թուրքերեն բառ ա, չէ՞, իմամ բալդի։ Դա հայերը ոնց ա կոչվում էս բլյուդը։ Հələ գրեք, կոմենտարիաներին գրեք, հա։ Ես շատ եմ ուզում իմանամ դրա անունը։ Էս ճաշատեսակի անունը։ Պամիդորն էլ խորովենք, ժարիտ անենք, սա։ Ու լցնենք իրար վրա։ Բիբարը վերջացրինք, հիմա պամիդորը։ Հեսա պամիդորն էլ ժարիտ կլինի, պատրճանը, ասենք, սկսել եմ, այն անջատվել է։ Հեսա քիչ-քիչ կհանենք ու ժարիտ կանենք։ Այնպես ժողովուրդ ջան, շատ դժվար պրոցես չի։ Ուղղակի պետք է հավես ունենաս, որ պատրաստես, զատո սոխը մոտ շատ։ Ահա, ժողովուրդ ջան, հիմա պատրճանի հերթն է։ Ժարիտ ենք անում, նայեք, այստեղ ժարիտ արել, շարել եմ։ Հիմա բոլորը ասենք ժարիտ կանենք։ Կմնա սոխը, սոխն էլ ժարիտ կանենք ու կհավաքենք մի տասլիկի մեջ։ Ու կեփենք։ Կդնենք կեփցիներից։ Հեռու ցույց կտամ։ Շատ ընտիր բան ա լինում, շատ համով։ Ողորմեցեք, մամ ջան, ողորմի բոլորիդ անցավորներին, կեսուրից, տատիկից, միշտ պատրաստել եմ, միշտ։ Այն ժամանակ սովետի վախտով երեխեք ջան, այսպես հարմարություն չկար, է, դնեին գազի վրա, անեին, օջախ էին վառում, օջախ էին անում ու պատրաստում էին 10-20 հոգու համար։ Պատկերացնում եք, մի շուկով բիբար պատրճան էին ժարիտ անում, զակատում ձմեռվա։ Իսկ հիմա չեն անում ժողովուրդը, զարգացել են, բայց մեկ-մեկ պետք է անեն։ Չեն զարգացել, դե պատրաստի առնում են, էլի, խեյ բան անեն, տանջվեն։ Բայց ես սիրում եմ ինքս անեմ ու ինքս վայելեմ իմ արածը։ Գիտեմ, որ հարցնելու եք, ժողովուրդ ջան, սխտորն էլ եք ժարիտ անում, տիկին Անժելա։ Այո, պղտորն էլ եմ ժարի տանում, իհարկե, պղտորն էլ ժարի ենք անում, ժողովուրդ։ Բացի կանաչիներից լրիվ ժարի ենք անում։ Մենակ պետրուշկեն ու ռեհանը ժարի ենք անում։ Մնացածը լրիվ այսպես ժարի ենք անում։ Համարյա վերջացրեցինք։ Բան չի մնացել, մնաց սոխը։ Սոխն էլ ժարի տանենք ու հավաքենք իրար վրա։ Այսպես։ Ընթացքում անդադ ով որ ուզում է, թող աղը ցանի, ես շատ աղ չեմ անում, որտեւ աղ չեմ օգտագործում։ Գիտեք, չէ, ժողովուրդ ջան, այս ճաշի, այս ուտեստի ամենագլխավոր բաղադրիչը սոխն է։ Պիտի սոխը տեղը տեղին լինի, որովհետև սոխն է իր համ ու հոտը տալիս այդ ճաշին։ Քանի որ ես էլ սոխ շատ-շատ եմ սիրում ամեն տեսակի, կարամ արխային ասեմ, որ ես ամեն օր մի գլուխ կարմիր սոխ եմ ուտում։ Կարամ կարմիր սոխը առանց ոչ մի բանի խնձորի նման ուտեմ։ Իհարկե, ղրիմսկի սոխը, այս կծու սոխերը չէ, բայց շատ եմ սիրում, ամեն ինչի հետ ես սոխը օգտագործում եմ, սոխ, սխտոր, պիտի շատ օգտագործես։ Իհարկե, կալորիաները պետք է չգերազանցեն չափսից, չափերից, չափաբաժնի մեջ։ Վերջ, սոխն է ժարի ենք անում, պատճառով всё, պրծանք, տեսնեք ինչ եմ տիրա։ Հեսա սոխն է ժարի կլինի ու կհավաքենք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, մինչև բադրջանը ժարի տարեցի, հետը մաքրեցի բիբարը, կեղևահան արեցի, կորիզները հանեցի, պամիդորը, մի քիչ ջուրը հավաքվել արդեն սոկը, լցնում ենք ստեղ։ Այ, պամիդորը կեղևահան արեցի, նայեք, լրիվ։ Սոխը արդեն սոխորազն արեցինք, հիմա էս կաստուրկի մեջ եմ հավաքում, էս կաստուրկեն իմ սիրած կաստուրկեն է, 50 տարվա կաստուրկա է, խիստ չդատեք, ոչինչ, չունեմ են հիմիկվա մոդնի կաստուրկեկից սենց մեծ, թավաներ ունեմ, տետեն մեկ, սկի թավաներն է չեմ օգտագործում, ճիշտն ասած, բան եմ անում, իմ չուգունից թավեն եմ օգտագործում։ Որոշել եմ մի օր գնամ բան, ստադիոն, ընդեղից ինձի չուգունից պոչով թավա առնեմ։ Չունեմ, այդ մեծ թավեն, հա, ունեմ, բայց ուզում եմ պոչով թավա էլ առնեմ։ Մի քիչ փոքր, 30 տրամագծով, բան, որ ամեն առավոտ ես ինձի բան, ընթրիք եմ պատրաստում։ Այսենց շերտ-շերտ լցնում ենք, ժողովուրդ ջան։ Մի շերտ բադրջան, մի շերտ բիբար։ Հետո դնում ենք էփֆի։ Հիմա կլինի երկու շերտ ընդամենը, որը մեզ հերիք է մեզ։ Հիմա, այ, պամիդորն էլ սենց շերտ-շերտ լցնենք։ Լավ չընկնենք ձևերի հետևից լցնենք, հետո դասավորենք սենց, էլի ինչ տարբերություն, այ ձեր ցավը տանեն։ Ահա, սաղ մեկը մի կաստուրկի մեջ ալնելու։ Կանանչից հանենք, պետրուշկա, ինչքան շատ, այնքան լավ, ռեհան, ռեհան շատ չի, որտեվ նվիրեց, չէի ուզում առնել, ճիշտն ասած, ասի չորը ռեհան կգցեմ, Ռուզանա անունը, թե Հասմիկ, անդադ մոռանում եմ, ասեց ոնց թե ես իմ, որ պետք է օգտագործեմ, միջից հանեց, տվեց, ասեց, տարեք տիկին Անժելա, տարեք օգտագործեք։ Դե մի ամբողջ ցելի բերեի, ինչ անեի, ցելին ես արդեն չորացրել եմ, ու սենց, ժողովուրդ ջան, ամենահամով, ամենաընտիր, լստեղ նայեք, էսի, բոմբա, պուշկա ֆերվերկ, դուք կգրեք, էլի մի հատ տեսնեմ, աջեբ սանդալ, չէ, Իմամ Բալատի, հայերեն ոնց ալնում էդի, ժողովուրդ ջան, Իմամ Բալատի, ահա, էլ էս, էս էլ այս սենց վերցնում ենք, ջրախառ, էդ, ոնց են ասում, ձեթախառ, այս սենց, ձեթը լցնում ենք, պամիդորը, այս սենց, Ժողովուրդ ջան, ես մենակ եմ, դրա համար չկարողացա մաքրելը ցույց տամ, բան, ձեռքերս ձեթոտ, յուղոտ, ոնց անեի։ Մի հատ ջուր էլ չունենք, ասեմ իմանաք, անընդհատ ջրերը կտրում են, անընդհատ, լույս, ջուր, լույսերը տվին, ջրերը գնաց։ Ահա, էս էլ սխտորը վերջնական, էս էլ կանաչին վերջնական։ Ահա, սիրելիներս, անպայման դուք էլ պատրաստեք, անպայման։ Ընտիրություն, հիմա մոտիկից մի հատ էլ ցույց տամ ձեզ, նայեք։ Բաղա հոտը, հոտը։ Վсё, հիմա դնում ենք գազօջախի վրա։ Գազօջախի վրա էլ մի քիչ կեփվի, ես կնայեմ, հենց արդեն պատրաստ եղավ, կանջատեմ։ Անպայման ցույց կտամ։ Սիրով պատրաստեք, շատ-շատ համեղ ուտեստ է։ Ամառը, բանջարեղենը կարևոր է շատ։ Ամառը կարակ միս չուտեք, ավոկադո չուտեք, ապելսին, մանդարին չուտեք, բայց բանջարեղեն շատ կերեք, որտեվ շուտով վերջանում է, էլ չի լինի։ Դե ինչ, ժողովուրդ ջան, մի հատ ցույց տամ ձեզ այս համեղությունը, այս անկրկնելի համեղությունը, հոտը, бесподобно вкусно։ Հատ էլ ռուսերեն ասեմ, կարող է ռուսներն էլ էլի չուտեն։ Հիմա ցույց տամ մի հատ ձեզ։ Համարյա հատիկ-հատիկ մնացել է, էլի։ Տենց չի լղկվել բիբարը, բադրջանը, ուղղակի ես չունեմ այտենց բան, որ լցնեմ։ Դե նայեք, նայեք։ Ընտիրություն, անպայման կպատրաստեք։ Անպայման, խոստացեք, որ պատրաստելու եք ու ասեք, տիկին Անժելա, շատ-շատ համով էր։ Վերջ, հիմա կլցնեմ այս ամանների մեջ, одноразовый։ Նայեք, ասենց կլցնեմ, բերանը կփակեմ, կդնեմ սառցախցիկ։ Որ րոպեին ուզում ես, բացում ես ու ուտում ես։ Ժողովուրդ ջան, մի օր տանջվում ես, տանջանք է, հա, բայց վայելում ես, մաքուր սնունդ է։ Վերջ։ Դե ինչ ասեմ ձեզ, ուրախ տրամադրություն ու գնացեք պատրաստեք, քանի բիբար բադրջանը լիքն է, սեզոնն է։